Եթե ցանը շնչառությունն է հիմա լսում ու դեթ եթերից, դա իմ շնչառությունը չէ, ես դեռ չէի ապրում ընդհակառակը, մենք այստեղ հյուրընկալում էինք շատ հետաքրքիր շների բարիս իսկական իմաստով, որոնք որ մայիսի 5-ին շատ կարևոր մի ցուցադրության պիտի, ցուցահանդեսի պիտի մասնակցեն։ Եկեք ծանոթանանք դրանց տերերի հետ։ Հովհանես Գևորգյան, բարի լույս։ Բարի լույս։ Գագիկ Գյույում ջան, բարի լույս, եւ Գոլդի հայկական կինոլոգիայի միության նախագահ Ստեփան Զաքարյան, բարի լույս։ Բարի լույս ձեզ։ Ես կարծում եմ, որ ձեր նրանք, ովքեր շներ ունեն, նրանց լույսը մի քիչ ավելի շուտ է բարի լինում, քան դեն նրանք, ովքեր որ շունչ ունեն, որովհետև առավոտ քանիսից է կարտանում եւ նրանց վազեցնում է կամ տանում է ինչ-որ տարբեր կարիքները հոգալու 6:30-ից, 6:30-ից ամեն օր բացառությամբ կիրակի օրը։ Իսկ ինչու կիրակից բացի կիրակի օրը հանգստանում ենք։ Կիրակի օրը ունենք ակումբում, միջոցառում, ամեն կիրակի բացդարների օրա, որտեղ որ հա, չէ, չեն գնաց, այս կիրակի չեն գնաց, շոխքա, տեսե դրամ օրա, շոխքա, всё, դալի շոխքա, մեդալների շոխքնա, տեսե դրամ օր, իր ինքս իր մա շոխք հետ խաղալ, ինք շատ աշխուշ տղա է, ա տղա է, հա, ինձ թվաց Լուսինա, տեսե դեմ դիմաց, որովհետև կարծես միայն նրա մեդալներն են զնգզնգում։ Եկեք նաև ծանոթանանք շների հետ։ Բայց ես քրտեր որպես շները նրանք իրենք իրենց ներկայացնեն, որովհետև պաստորեն դատելով նրանց մեդալներից եւ դատելով նրանց պահվածքից ուրիշ եթերում, նրանք բավական խելացի են, շատ ավելի խելացի, քան ոմանք կարող են պատկերացնել իհարկե։ Եկեք սկսենք ուրեմն ալֆայից։ Չէ, եւ դες ուշադիր ինձ դայց։ Ես հիմա քրտեր որպես մենք դիտենք, թե ալֆան ինչպես է ինքն իրեն սելֆի արել եւ պատմել իր մասին։ Էնպես որ ծանոթանում ենք ալֆայի հետ։ Շատ տրենդային եւ հումորով դուրս եկավ Ալֆան եւ Բարոն, քանի որ մենք իհարկե Բարոն, քանի որ մենք հարգեցինք եւ սկզբից Ալֆային ներկայացրեցինք, այս պայն առաջարկում եմ իհարկե դիտենք Բարոնի ինքնակենսագրականը, տեսնենք նա մեզ ինչ ունի ասելու։ Դիմավորեք Բարոն ուղիղ եթերից։ Եվ այսպես անհամբերությամբ սպասելով, թե ով է լինելու նրա երկրորդ կեսը, Ստեփան ջան, գանք հասնենք միանգամից ցուցահանդես, որը տեղի է ունենալու մայիսի 5-ին, որտեղ, ինչ պայմաններում, սա ինչ ցուցահանդես է, ինչ ինտենսիվությամբ է կազմակերպվում։ Ինչ հաջողելիություն կա եւ առհասարակ ինչքան տարին մեկ ենք անում եւ նպատակն ու ընթացքը առհասարակ։ Ցուցահանդես կոնկրետ մենք անում ենք, մեր կազմակերպությունը անում է տարին 2 անգամ, Գառնանը եւ Աշնանը։ Նպատակը զտարյուն ցեղատեսակների որակական բարձր որակով, ինչպես որ հիմա տվյալ պայի ներկայացնում ենք, ստանում են համապատասխան տիտղոսներ իրենց ցուցահանդեսի ժամանակ, ըստ տիտղոսների արդեն որոշվում է կա հատուկ քանակ հավաքելու դեպքում տիտղոսների, ստանում են իրենք չեմպիոնի կոչում Հայաստանի, միջազգային եւ այլ երկրների, որոնք իրենք մասնակցում են։ Դե ինչպես նշվեց, մեր Ալֆան մասնակցել է Վրաստանում, Հայաստանի չեմպիոնը եւ միջազգային։ Ես կընտրեմ մեր օպերատորները ֆիքսեին Ալֆայի բազում մեդալները եւ իհարկե չհրապարակենք նրա տարիքը, որովհետեւ այս տարիքում այսքան մեդալներ ունենալը կարծում եմ ինքնին արդեն հերոսություն է։ Մասնասել նա փոքրիկ է դեռ, հա։ 5 տարեկան փոքրիկ է Հովաշան համար։ 5 տարեկանը չէ, նորմալ տարիք է, այդքան մեծ չի։ Հա։ Երիտասարդ է։ Մինչև 8 տարեկան, այո, մինչև 8 տարեկան իրեն կարող են մասնակցել ցուցահանդեսներին։ Իսկ ինչպես եք որոշում, ովքեր կարող են մասնակցել, որ շները կարող են մասնակցել, այսինքն շատ մարդիկ կարող են դիմել իրենց շների համար, բայց ինչպես եք որակավորում, որ հենց նրանք կարող են ցուցահանդեսին մասնակցել։ Որակավորումը ստանում են ուրեմն ցուցահանդեսի ժամանակ, բայց բոլորը կարող են անխտիր։ Բոլոր ցեղատեսակները կարող են մասնակցել, բայց ունենք դեպքեր, երբ որ դիմում են մարդիկ, ասում են, որ մենք չգիտենք, մենք կարող ենք մասնակցել թե ոչ։ Դե որպես պրոֆեսիոնալ ես հրավիրում եմ մեզ մոտ, նայում եմ շանը, տեսնում եմ, եթե շունը չունի ինչ որ թերություններ, վստահաբար ասում եմ, որ կարող են մասնակցել։ Մնացածը արդեն կախված է ժյուրից։ Ովքեր են ժյուրիի կազմը, այս հետաքրքիր փաստ պիտի արցանագրենք։ Դրսից մարդիկ կան, թե ամբողջությամբ մենք ենք։ Դե սկզբից մի ֆիլտր կա, հայկական ժյուրին ընտրում, հետո արդեն ներկայացնում են
դրսի ժյուրիի երիտասարդ։ Ոչ, ոչ, ոչ։ Ես ինքս ներկայանում եմ որպես միջազգային փորձագետ, ես չեմ կարող նայել մեր շունիկներին, մեր հայաստանյան շունիկներին, տալ որակավորում։ Այդ իսկ պատճառով մենք հրավիրում ենք այլ երկրներից միջազգային փորձագետներ, որպեսզի նրանք գնահատեն մեր հայաստանյան շների որակը, որակավոր են մեր շներին, տան տիտղոսներ համապատասխան։ Հովանես, քանի որ Ալֆան ունեք տեղեկություն, որ ոչ միայն Հայաստանի չեմպիոն, այլ Վրաստանի, ինչպես է կազմակերպում նրա ակետից բեկետ գնալ, ասենք Վրաստան ինչպես է գնում, մեքենայով, թե թրիչքներ են նա կազմակերպում, կամ այդ ամենը ով է հոգում, դուք եք հոգում, թե ինչ-որ առանձին ֆոնդ կա, որտեղից ֆինանսավորվում է այդ ամենը։ Եվ առասարակ դա նրանց համար տրավմա է, թե ստրես է, թե ստրես չէ, ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի տեղ գնալը։ Եվ առաջին անգամ գնալը ստրես է, իհարկե, բոլորի համար էլ։ Բայց հետագամ արդեն սովորում ես, հիմա որ մեքենայի դուռը բացում ես, ինքը արդեն գիտի որ ինչ-որ հա, ինչ-որ տեղ է գնում, դա արդեն խնդիր չի, էլի։ Իսկ երբ որ իմանում եք, որ ասենք մայիսի 5-ին կա ցուցադրություն, ցուցահանդես, ինչ որ մի որոշակի դիետա պահպանում եք դրանց համար, վարժություններ անում են, թե մենակ արտաքին տեսքն է այստեղ կարևոր, ինչ որ վարժություններ նրանք անում են, թե ոչ։ Ցուցահանդեսին մասնակցելու համար նախնականը պետք է արտաքին տեսքը իր ստանդարտներին համապատասխանող, որը որ կարող է ժյուրին ընտրի, որ շունը շատ նիհար է, շունը շատ չաղ է, ինքը դա ավելի ցածր գնահատական, դրա համար գոզի կինոլոգական ակումբը ամեն կիրակի կազմակերպում անվճար վարժություններ, որին նախապատրաստում ենք բոլոր ցանկացողներին, նախապատրաստում է ցուցահանդեսներին, այդտեղ այդ ցուցահանդեսների ժամանակ էլ իրանք հենց վազում են, ցատկում են, վարժություններ են անում, ոնց որ իրանց համար այդ մյուսշների հետ են սովորում, մյուսշների հետ են ծանոթանում, որտեղ որ հույս ունի բարոնը, բարոն, այ բարոն, բարոն, շնորհակալություն, շուտ պիտի հարցազրույց վերցնենք, որպես ձայնը կտրի և նստին։ Գագիկ ջան, ես հասկացա, որ բավական լուրջ ֆիզիկականը պետք նաև տիրոջ կողմից, որպեսզի կարողանա կառավարել այս ամբողջը, ինչպես է կարողանում հասցնել, և խնդրում եմ խոսեք նաև մեդալներից, որ հիմա բարոնից կախված տեսնում ենք։ Բարոնը Հայաստանի չեմպիոն, Վրաստանի չեմպիոն, Ուկրաինայի չեմպիոն, մեկ էլ միջազգային ինտեր չեմպիոն, ինքը շատ աշխուժ ունա, ընդհանրապես ռոթվել է։ Մենք արդեն հասկացանք։ Ինքը սիրմա ալֆայի հետ շատ խաղալ, ուղղակի սենց իր համար շատ դժվար է այս փակ տարածքում, իրան գերոջ հետ, որ այս սենց մի հատ… Հոպ… Ամոթ… Նա ռոթվելլեր ցեղատեսակի շուն է, չէ՞։ Սիրմա, որ պետք է իր ատերը ավելի ուժեղ լինի, քան շունը, իր բնավորությունը շատ ուժեղ է, լիձեր է, պետ որ… Որ իրենից ավելի լիձեր լինի կոպիտ։ Մա ինքը ուզում է խաղա, ուզում է սաղ նոր տեղա, ծանոթանա, ճիշտ է, Ալֆան ավելի համեստ, աղջիկ, ինքը մի քիչ ջենտլմեն է, ուզում է ինչ-որ մի բանով հյուրասիրի կամ ինչ-որ մի խաղ բռնի։ Կամ դե ինքը տղայական ինչ-որ մոտեցում ես ու ցուցաբերի, որ ցույց տա իր առավելությունը, տես ես գիտեմ, տեսել եմ եւ այլն եւ այլն։ Ամբողջ հիշը չենք քնել, որ առավոտյան եթեր էինք, ման չենք եկել, մի քիչ ավելի էներգիան իր մեջ է հիմա։ Իսկ նրանց ինչ-որ կեր խոսում եք նրանց հետ, նրանց նախապատրաստում եք, այ հիմա գնալու ենք ստեղ, ու քեզ խելոք պիտի պահես, ասեն նրանք լսում են, հասկանում են։ Շատ խելոք։ Ուղղակի ստեղ հիմա չգիտեմ, երբի առավոտյան որ վարժություններ չեն կարել, ոչ մի պրագուկա չի եղել։ Հա, էներգիան դեռ մեջ է, էլի է դա։ Շատ զարմացած եմ բարոնի պահվածքից, որովհետև մենք միասին գնացել ենք Ուկրաինա մասնակցելու ցուցահանդեսին։ Մենակ գնում։ Չեք պատկերացնի, մենք չենք զգացել, որ մեր հետ շուն կա։ Խնդրում եմ, ասացեք մայիսի 5-ին որտեղ է տեղի ունենալու, ովքեր են կազմակերպիչները, բացի Գոլդի հայկական կինոլոգիական միությունից, և իհարկե ինչ ակնկալիքներ ունենք դուրս ներկայանալու համար։ Մայիսի 3-ին 4-ին կլինի ցուցահանդեսը հարևան երկրում Թիֆլիսում, Վրաստանում, իհարկե ցանկացողներ եթե կան, կարող են դիմել մեզ, և համապատասխան միջոցով ուղարկենք Վրաստան մասնակցելու միջազգային ցուցահանդեսին։ Դե ամսի 5-ին մեզ մոտ է Երևանի 15 հասցեում։ Ունենք նախատեսված նաև և փակ դահլիճ, և բացօթյա։ Ամեն դեպքում եղանակը չգիտենք ինչպեսին կլինի, երկու տարբերակը նախատեսել ենք, որպեսի լավ անցնի ցուցահանդեսը։ Կմասնակցեն մեզ մոտ նաև կգան Ուկրաինայից, խոստացել են խումբ գա, Վրաստանից կգա խումբ մասնակցելու մեր երկրի ցուցահանդեսին,
սպասում ենք շատ հետաքրքիր ցուցահանդես, շատ մեծ արդյունքների ենք սպասում մեր շներից։ Իսկ ինչ հովանավորություն, ինչ մեկենասություն կա ձեր ակումբի համար։ Հովանավոր այս տարի ունենք, պարկասում ճարեցինք հովանավոր, համաձայնվեցին, Պուրինա ֆիրմային շատ մեծ շնորհակալություն, որ մեզ հովանավորեցին այս անգամ եւ կերերով, նվերներով, լինելու է շատ, ասենց, լիառատ ցուցահանդես մասնակիցների շների համար։ Իհարկե կուզենայինք մի քիչ խորացնել, հասկանանք ինչ կենցաղավարություն են վարում տերերը, ինչ շամպուններ են օգտագործում, ինչ չի կարելի, ինչպես են մազերը հարդարվում, ինչպես, բայց ցավոք մենք այդքան ժամանակ չունենք։ Մենք ունենանք այնտեղ նաև գրումի։ Խորհուրդներ լինում են այդ։ Անպայման խորհուրդներ լինում են, մենք ինչպես նշվեց ամեն կիրակի մենք հավաքվում ենք, ովքեր ցանկանում են, նույնիսկ անպայման չի ակումբի անդամ լինի, անվճար մենք մարդկանց հրավիրում ենք մասնակցելու, որոնք ցանկություն են ցուցանդեսին մասնակցելու, անձամբ ես բացատրում ինչպես պետք է ցուցադրեն շանը, ինչպես շարժվեն, դիրքը ինչպիսին է, լողացնել, օրինակ 3-4 առաջ պետք է լողացնել, նույն օրը չի կարելի լողացնել, որպեսզի մազերը ենթարկվող լինի, բիզբիզ չկանգնի, ասենք դա արդեն մինուս կգնա իր համար։ Եվ խոսքով, ինչ մանրամասը կա, մենք տեղեկացնում ենք ամեն կիրակի։ Հասցեն նորից կկրկնենք Երեբունի։ Երեբունի 15։ Երեբունի 15։ Եվ ինչպես կարող են դիմել, ուր գուցե Facebook-յան էջին։ Facebook-յան էջ ունեն Գոլդի կինոլոգիական միությունն է, հայկական։ Խնդրեմ, բոլորը կարող են մտնել, դիմել, գրել, զանգահարել, հեռախոսամարներով մենք սիրով կպատասխանենք։ Եվ վերջում ուղղակի հետաքրքիր է, ցուցահանդեսի շրջանակներում չի լինում արդյոք, որ այսպեսի չարաճճի ինչ որ պահեր, որովհետև այնտեղ շատ շներ են ու գուցե իրար շատ զարմանալի է, բայց շները իսկապես ոնց որ հասկանում են, թե իրենք ուր են եկել։ Բոլոր մարդ ա եղել, օրինակ պիտբուլ տերեր, որ մարդիկ վախենում են, դա գազոն շունա, չէ՞, շունիկը մտնում է այնքան հանգիստ է իրան պահում, թե ռինգում, որտեղ ինքը որ իրան ցուցադրում են, թե դրսում, շատ հանգիստ չի եղել։ Մենք միջադեպ չենք ունեցել, դեռևս այսքան տարիների ընթացքում ոչ մի միջադեպ չենք ունեցել գրած։ Մենք մարդում ենք ձեզ առանց միջադեպերի ցուցադրություն այս 5-ին։ Շնորհակալություն հյուրընկալության համար։ Շնորհակալ եմ։ Չգիտեմ, անկախ եղանակային պայմաններից ամեն դեպքում քաշված են նրանք, ովքեր շունիկներ ունեն, չնայած նրանց շունիկները ասել չի կարելի, երևի 10 տարի առաջ նրանք շունիկներ էին, իսկ հիմա իսկապես մեծ շներ են, որոնց հետ իհարկե բարդ կենցաղավարությունը պետք կազմակերպել։ Շնորհակալություն, ձեզ լավօր ենք մաղթում։ Իսկ մենք շարժվում ենք առաջ, այս պահին բնականաբար պետք է փոխանցենք էստաֆետան երկիրն այսօրին, որովհետև լրատվությունը չի սպասում, եւ իհարկե որից հետո կվերադառնանք եւ արդեն ամենաֆոբիա ունեցող հաղորդավարներից մեկը կլինի իմ փոխարեն եւ կշարունակի իհարկե լավ զրույցը ողջ օրվա ընթացքում։ Ժպտացեք եւ մնացեք մեզ հետ։ Մենք վերադարձանք տաղավար, սիրելի հերսադիտողներ, ես իմ հերթին։ Մենք չէ, դու վերադարձա։ Այո, ես վերադարձա տաղավար։ Իմ հերթին ձեզ ասում եմ բարի լույս, մաղթում եմ լավ հրաշալի տրամադրություն եւ իմ խորին մեծագույն շնորհակալություն իմ լավ գործընկերոջի, իմ ընկերոջը Արտին Գեղամյան, ով համենայն դեպս փրկեց ինձ 20 րոպե գոնե սրեսի չենթարկվելուց, նյարդային կսկիցներին չենթարկվելուց, որովհետեւ այո, կա այդպիսի բան, ես օրինակ չէի կարող ուղիղ ընթացքը լավ եւ հետաքրքիր ապահովել ձեզ համար, բայց ապրի արդը։ Մարտի 28 այսօր օրը 5:07-ի բարև երկիրը իր աշխատանքային ընթացքը սիրով շարունակում է, սիրելիներս, 3 այո թատրոնի միջազգային օրներ, դու ես ինձ շնորհավորեմ բոլոր թատերասեր հասարակությանը եւ իհարկե թատրոնի գործիչներին, որովհետեւ թատրոնն եւ հանդիսատեսը կարծում եմ սերտ կապ ունեն իրար հետ, եւ շնորհավորեմ բոլոր այն մեր ընկերներին, ովքեր 3 արժանացան տարբեր տարատեսակ մրցանակների, լավատ գույն երիտասարդ դերասան, ավագին երիտասարդ բեմադրիչ եւ այն եւ այլն, նրանք բոլորը մեր ընկերներն են, ես շնորհավորում եմ նրան եւ ահա եկավ հայ անձնավորությունը, ով քիչ առաջ ինձ փրկեց, այո։ Արջան, դու այսօր լավ Լեդի Գագայի ծննդյանօրն է, քանի որ ինձ ասում են, որ ես Բրեդլի Կուպերին շատ նման եմ, հատկապես ակտորսով։ Դրա համար քնցեի, որ նրան անդրադառնանք եւ եթե անպայման Լեդի Գագայի, որ կարծում եմ ժամանակն է արդեն, որ մենք լսենք թերևս ամենազդեցիկ 100 կանանց 4-րդ հորիզոնականում գտնվող արտիստուհու կատարումներից մեկը։ Դեր առաջինը իհարկե։ Այո, այո, աշխարհում 100 կանանցից 4-րդն է Լեդի Գագան, այնպես որ մենք շնորհավոր ենք նրան եւ նրա բոլոր երկրպագու
ընդունակություններին եւ առաջարկենք մեր եթերից վայելենք նրա կատարումներից տեսանողակներից մեկը, որից հետո գովաս կլիներ եթերում, մենք վերադառնանք եւ լավ տրամադրությամբ կշարունակենք ուղիղ ընթացքը, մնացեք մեզ հետ։ Մնացեք մեզ հետ։